I really only want colonial period, Շատ լավ, հետ turn գանք back to the հիմա colonial period of missions. հետ գանք հիմա միսիայի գաղթական, գաղութական ավելի շուտ փուլի։ Right. Because as I already said, the European colonial powers, Great Britain, France, Spain, Portugal, Ինչպես ասի Եվրոպայի գաղթական այս տերությունները կլինի Բրիտանիան, Ֆրանսիան, Պորտուգալիան were trying to go out and take over places, particularly in Africa and Asia, փորձում են հիմնականում տարածքներ վերցնել and իրենց make համար them colonies of their government. հիմնականում Աֆրիկայում եւ Ասիայում եւ դարձնել իրենց երկրի գաղութը։ They wanted to export European civilization, European education, and European faith. Ուզում են իրենք այնտեղ տանել եվրոպական քաղաքակրթությունը, կրթությունը եւ հավատքը։ Great Britain played a large role in that Մեծ Բրիտանիան մեծ դեր խաղացել դրանում, because it was a Protestant country. որտեղ այն բողոքական երկիր է։ Spain was still Catholic, Portugal was still Catholic. Իսպանիան եւ Պորտուգալիան դեռևս կաթոլիկ էին, But they started sending these missionaries out, thinking the missionaries will help teach the local people our language. Սկսեցին ուղարկել միսիոներների այն հույսով, որ իրենք կօգնեն մարդկանց սովորել իրենց լեզուն and our culture. եւ մեր մշակույթը, And by making them Christians, they will make these local people easier to rule. ու այս մարդկանց քրիստոնյա դարձնելով իրենց վրա ավելի հեշտ կլինի տիրել։ But that was not the missionaries' goal. Բայց դա միսիոներների նպատակը չէր։ Missionaries like Hudson Taylor in China, Նրանք Hudson Taylor-ը Չինաստանում, like William Carey, William Carey, like Adoniram Judson. What was the name? Judson, Adoniram. So Adoniram Judson. They went out with a passionate desire to make the gospel understandable to the local people. Իրենք բռնկվող ցանկություն ունեին ավետարանը հասանելի դարձնելու տեղաբնակներին։ And in many ways, William Carey is known as the father of modern missions. Շատ առումներով William Carey-ն ճանաչված է որպես մերօրյա միսիոներության հիմնադիր։ And he was very typical of that first generation or the first 2 or 3 generations of missionaries. Ինչ շատ տիպիկ էր առաջի 2-3 սերունդների համար, համ մերօրյա միսիոներների։ Interestingly, very few of the people in the first generation of modern missions in this colonial period Հետաքրքիր է, որ այս ժամանակակից միսիաների այս առաջին մի քանի սերունդները had any formal theological training. Իրենցի շատ քչերը ունեին ֆորմալ աստվածաբանական կրթություն։ And most did not have university education. Շատերը նույնիսկ չունեին համալսարանական կրթություն, But they loved to learn. Բայց իրենք սիրում են սովորել։ There were people with deep theology because they'd taken the Bible, read books, they had taught themselves theology. Իրենք խորը աստվածաբանության մարդիկ են, որովհետև կարդում էին խոսքը, կարդում էին գրքեր եւ ինքնուսույց կերպով վերցնում են այդ ինֆորմացիան։ So in general, they were very dedicated to the Lord. Այսպես ընդհանուր առմամբ իրենք շատ նվիրված են Տիրոջը։ And they went out ready to die in order to take the gospel to the nations. Պատրաստ էին մեռնելու, որ դրա միջոցով հասցնեն ավետարանը տարբեր ազգերի։ And they actually were very intelligent people. Իրականում նրանք բավականին ինտելիգենտ մարդիկ They էին։ learned very rapidly. Շատ արագ էին սովորում։ And so they went there and they noticed as they're trying to teach these natives, largely in many places English. Իրենք գնացին եւ տեսան, որ այս շատ տեղերում փորձելով սովորեցնել տեղաբնակներին անգլերեն։ It was very hard to explain the gospel to them. Շատ բարդ էր ավետարանը բացատրել իրենց։ It wasn't their heart language. Իրենց սրտի լեզուն չէր դա։ Wasn't the language that they typically thought in, that they typically felt in, that they made decisions in. Այն լեզուն չէր, որ իրենք մտածում էին, զգում էին, որոշումներ էին կայացնում։ So what did they do? Ինչ արեցին նրանք։ They started studying the local cultures and the local languages and even the local songs.
սորել տեղական մշակույթը, լեզուն եւ նույնիսկ իրենց երգերը։ And there's an author, his last name is Sana. Մի հեղինակ կա, իր ազգը Սանա է, He's actually African. իրականում աֆրիկացի է։ And this was his comment about the missionaries in that colonial phase. Սա իր մեկնաբանությունն է կոլոնիալ ուրեմն գաղութային փուլում միսիոներության մասին։ Whereas the governmental powers wanted to destroy our languages and destroy our culture. Երբ այս կառավարությունները, տերությունները փորձում էին մեր տեղական մշակույթ եւ լեզուն կործանել, these missionaries saved our languages and cultures from extinction. Միսիոներները մյուս կողմից օգնեցին, որպեսզի մեր մշակույթն ու լեզուն չվերանը։ They learned, William Carey learned the languages around him well enough to translate the entire New Testament. William Carey-ն որտեղ որ գտնվում էր, այդ լեզուները այնքան լավ սովորեց, որ կարողացավ ամբողջ Աստվածաշունչը Even to write a թարգմանել։ grammar for future generations of missionaries. Ու նույնիսկ փոխանցել քերականություն միսիոներների հաջորդ սերնդի համար։ And so they kept sharing the gospel, and they kept sharing it in the local languages using cultural forms that weren't sinful to communicate the truth of the gospel. Կեսում են ավետարանով եւ օգտագործում են տեղի մշակույթային գործիքները, որոնք ոչ մեղավոր մասեր են Lives մշակույթի։ changed. Դրա միջոցով փոխվում են մարդկանց կյանքերը։ And so actually the science of anthropology Անթրոպոլոգիայի մարդաբանության գիտությունը did not appear because of secular thinkers and scientists. Չի առաջացել աշխարհիկ մտածողների եւ գիտնականների շնորհիվ։ Anthropology appeared because of missionaries. Մարդաբանությունը հայտնվել է միսիոներների շնորհիվ։ It was later developed by secular people, but the original anthropologists were missionaries. Նաև աշխարհիկ մարդկանց միջոցով զարգացել է, բայց the cultures, he wanted to understand the languages. Իսկ սկզբանե այն ստեղծվել է, հա, միսիոներների կողմից, ովքեր ուզում էին հասկանալ տարբեր մշակույթներ։ They faced during that period. Այս շրջանում տեսնում կային բազմաթիվ խնդիրներ, որոնց հետ the առնչվում colonial powers because they said you're not doing what we wanted you to. Իհարկե խնդիրներ կային գաղութացնող ուժերի հետ, որովհետև ասում են այդ մեր կամքը չեք անում դուք։ They said, but that's what Jesus wants us. Իրենք էլ ասում են մենք անում ենք այն, ինչ Հիսուսն է ուզում։ And because of those missionaries during the colonial phase, այս գաղութացման փուլի միսիոներների շնորհիվ the sixth phase appeared. Առաջ եկավ 6-րդ փուլը։ It's the intercultural phase. Միջմշակութային փուլը։ What has happened in that intercultural phase is Ինչ տեղ ունեցավ այս միջմշակութային փուլում, whereas missions used to be from the west to the rest. Այն ժամանակ միսիոներությունը գալիս էր արևմուտքից մնացել։ Now it's from everywhere to everywhere. Հիմա ամեն տեղից գնում է ամեն տեղ։ A couple of years ago, there were more Korean missionaries than there were American missionaries. Մի քանի տարի առաջ կային ավելի շատ կորեացի միսիոներներ, քան ամերիկացի։ And even though there's great persecution from time to time in China, the Chinese Christians have sent missionaries back to other countries. Ոչնայց մեծ հարազան կա Չինաստանում, Չինաստանից լիքը միսիոներներ են արկվել ուրիշ երկրներ։ Brazilians have been sending out missionaries for years. Բրազիլացիները տարիներ շարունակ ուղարկում են միսիոներներ։ And now even in our mission, we have special missionaries that help American missionaries work with missionaries from other countries. Եվ հիմա մեր միսիայում ունենք հատուկ մարդիկ, ովքեր so like missionary. Yeah, like an American missionary works with a Brazilian missionary in Armenia, for instance. Մարդիկ ոնց որ միսիոներներն ովքեր օգնում են ուրիշ միսիոներների ենթադրենք։ And already, and we'll talk about this some more later, Սրանցին ավելի հետո խոսենք։ There are more evangelical Christians that live south of the equator than live north of the equator. Ավելի շատ
Ուրեմն ավելի շատ ավետարանական քրիստոնյաներ կան, ովքեր ապրում են հասարակածից ներքև, քան դրանից վերը։ And some of the fastest growing evangelical groups in Western Europe are led by African Christians. Նույնիսկ Եվրոպայում, Արևմտյան Եվրոպայում ամենաարագ զարգացող քրիստոնեական խմբերը առաջնորդվում են աֆրիկացիների կողմից։ So in each one of these phases, the church has had to look at what does it mean to go from Jerusalem, Judea, Samaria to the ends of the earth. Այս փուլերից յուրաքանչյուրում եկեղեցիները նայում են այն բանին, թե ինչ է նշանակում գնալ Հրեաստան, նեղություն Երուսաղեմ, Հրեաստան, Սամարիա եւ մինչեւ աշխարհի ծայրերը։ There's some general tendencies that occurred across these. They're in these 6 phases of cross-cultural transmission. Եվ ընդհանրություններ կան, որ տեսնում են բոլոր ուրեմն փուլերի մեջ։ When the gospel was passed on from people from one culture to people in another culture, new life appeared in the Christian movement. Երբ ավետարանը փոխանցվում է մի մշակույթից մյուսին, տեսնում ենք թե ինչպես է կյանք գալիս քրիստոնեական շարժման մեջ։ And when Christianity began to decline in one place, where it had previously been the dominant religion, it began to grow in a new place. Երբ քրիստոնեությունը սկսում է անկում ապրել ինչ-որ մի տեղ, որտեղ այն դոմինանտ կրոններ, այն սկսում է աճել ուրիշ տեղերում։ It has shifted over all these centuries from Jerusalem to Antioch, Երուսաղեմից են գնացել Անտիոք, and then later to Europe, այնուհետև Եվրոպա, then to America, Ամերիկա, now to the southern hemisphere. հիմա ավելի հարավային կիսագունդ երկու։ It's very possible that when you look at the percentage of Christians, evangelical Christians in various countries and on various continents, that Africa could soon become the most Christian continent. Երբ նայում ենք քրիստոնյաների զանգված տարբեր մայրցամաքներում, տեսնում ենք, որ այսօր դրությամբ Աֆրիկան է։ There are African countries now that have up to 60% of the population that claim to be evangelical Christians. Աֆրիկայում կան երկրներ, որտեղ մինչև 60% ժողովրդի ասում են, որ մենք հավետարանական քրիստոնյա ենք։ So what tends to happen when Christianity exists in one culture for a long time, երբ քրիստոնեությունը գոյություն ունի ինչ-որ մշակույթում երկար ժամանակ, becomes too identified with the practices in that culture. Շատ է միահյուսվում այդ մշակույթում տեղի ունեցող պրակտիկաների հետ։ Everything begins to be done routinely. Ամեն ինչ արվում է որպես ուղղակի օրակարգ, հա։ But when people from two different cultures interact, բայց երբ երկու տարբեր մշակույթներից մարդիկ են շփվում, you have to think about old things in new ways. Ամեն ինչի մասին պիտի նոր ձևով And new մտածվի things. Եվ նոր բաների մասին մտածվի։ Even languages. Languages are not Նույնիսկ just a means of communication. լեզուները ոչ միայն հաղորդակցվելու միջոց են, They're a completely different way of thinking. իրենք մտածելու տարբեր կերպ են։ I can guarantee you that these two guys Ես կարող եմ ձեզ երաշխավորել, որ այս երկուսը have thoughts in English that they probably would never have had in Armenia. մտքեր ունեն անգլերենով, որ հայերենով երբեք չեն ունենա։ There are thoughts that I have in Russian that I would never have had in English. Մտքեր կա, որ ռուսերենով ինձ գալիս են, Brother, your world is about to get really big because you're going to add Polish to the mixture. անգլերենով չեն ունենա, հիմա էլ լեհերենն է ավելանում, աշխարհս մեծանալու է։ And in that context, it's like well, one man said at Kyiv Seminary. Այս կոնտեքստում, հա, ինչ մեր ժողովրդից մեկը Կիևի սեմինարիայից մի բան է ասել։ If you have 3 rooms, Եթե ունես 3 սենյակ, and in each room there are 2 people, ամեն սենյակում 2 հոգի, and you give the people in each room the same assignment. եւ տալիս ես իրենց բոլորին նույն You առաջադրանք։ have to come up with a plan to do this. Ինչ որ պլան պիտի գծես, որպեսզի անես այս ինչ բանը։ And in this room, it's only Americans. Մի սենյակում ամերիկացիներ են, In this room, it's only Ukrainians. մյուս սենյակում ուկրաինացիներ են, And here, it's 1 American and 1 Ukrainian. այն երրորդ սենյակում մի ամերիկացի, մի ուկրաինացի։ He said, where do you think you'll find the best result? Ինչ ես կարծում, որտեղ գտնվի լավագույն արդյունքը։ Whether it's only Americans, only Ukrainians, or it's a mixture. Ամերիկացիներ, ուկրաինացիներ, թե միքս։ He said, where you find the mixture?
because each brings something to the discussion. Որովհետև ամեն մեկը իր մշակույթից մի բան է բերում So the զրույցի մեջ։ context has added nuances. Ուստի When it was a Jewish movement, մշակութային կոնտեքստը նյուանսներ է ավելացնում, որովհետև երբ քրիստոնեությունը միայն հրեական շարժում է, Jesus was the Savior and Messiah. Հիսուսը փրկիչ եւ Մեսիա էր։ Today we most often refer to him not as Messiah, but as the Lord Jesus Christ. Այսօր մենք նրան դիմում ենք ոչ այնքան Մեսիա, բայց ավելի շատ Տեր The Հիսուս word Christ does mean Messiah, but we forget that. Քրիստոս բառը հենց նշանակում է Մեսիա, But the word Lord բայց Տեր բառը became the typical way of referring to Jesus. տիպիկ կերպն է, թե ինչպես ենք մենք դիմում Հիսուսին։ So often Lord in the New Testament and Paul's epistles especially Հաճախ Տեր բառը նոր Տակարանում, մասնավորապես Պողոսի նամակներում doesn't refer to the Father, but refers to the Son. չի վերաբերվում հորը, այլ վերաբերում է որդուն։ Justification Արդարացում is a word from Latin Roman judicial context. Ռոմեական լատիներեն ուրեմն օրենսդրական կոնտեքստից է վերցված։ Paul was familiar with that term. He used it to describe a spiritual status. Պողոսը ով ծանոթ էր այդ տերմինի հետ օգտագործած այն որպեսզի հոգևոր իրականություն As different ներկայացնի։ things. Ստե ամեն մի բան տարբեր կոնտեքստում։ I grow every time I come to teach you here Ամեն անգամ երբ գալիս եմ այստեղ ուսուցանելու ինքս աճում եմ։ because you don't think like my Ukrainian students, Որտեղ դուք չեք մտածում ինչպես իմ ուկրաինացի and you ուսանողները, don't think like American students would. ոչ էլ ամերիկացի ուսանողները։ I would have never known that Abaransi exists unless I had come here. Երբեք չի իմանա աբարանցիների մասին, ես չգայի այստեղ։ I still don't understand why they have donkeys, but Գիտեմ ինչ է իրենց կապայեշերի but հետ, each culture adds something. բայց ամեն մի մշակույթ մի բան է ավելացնում։ So the fact that our worlds are getting squished together. And Երբեք բանը աբարանցիների մասին իրաց կապեշերի հետ երբեք չգայստե մի հատ էլ կասես Գուրգեն ջան։ I said something. But it's a really interesting thing that's happening now Հետաքրքիր բան է տեղի ունենում հիմա in this phase. այս փուլում Theologians from Africa and Asia Աֆրիկայից եւ Ասիայից աստվածաբանները are writing the equivalent of Grudem's systematic theology. գրում են Գրուդեմի սիստեմատիկ աստվածաբանության համարժեքը, but they're expressing themselves like Africans and Asians. բայց իրենք արտահայտվում են որպես աֆրիկացի եւ ասիացի։ And so it stretches it. Այս ձգում են դա։ I studied with a guy, his name was Fatusi. Մի տղա է տեսորում, անունը Ֆատուսի էր, and he was an evangelical Anglican from Nigeria. Ավետարանական անգլիկան էր Նիգերիայից։ And he discussed with all of us, it was all really good. In our studies, he was right there with us. Everything was understandable. Իր համար էլի ամեն հասկանալի էր, երբ որ սորում ենք։ And one day he said, "Brothers, I need your advice on a question." Ես եղբայրներ մի հարց շուրջ ձեր խորհրդի կարիքն He է։ said, "Okay." Ասիլա։ He said, "What would you say to a man who comes to you and says, I have 4 wives Ինչ կասեք այն մարդուն, ով գալիս ասում է 4 կին ունեմ։ and I just got saved. Հենց նոր փրկվեցի։ What do I do? Ինչ անեմ հիմա։ Bible says I can only have 1. Աստվածաշունչը ասում է մի կին կարող եմ ունենալ։ What do I do?" Ինչ անեմ։ We were sitting there going, Նստած ենք I հետ։ never heard that question. Չենք լսել երբեք այդ I հարցը։ said, I hear this question at least once a month. Իսկ նա ասում է, որ ես այս հարցը գոնե մի անգամ ամիսը ստանում։ That's where he was from. Having more than one wife, polygamy, was an accepted practice. Քանի որ այնտեղ որտեղ ինքն էր ապրում, բազմակնությունը ընդունված He պրակտիկա said, է։ well, you tell him he can keep all of his wives, but he can only have physical relationships with 1. Ինչու՞ր եք ասաց, որ կարող են պահել բոլոր 4 կանանց,
բայց հարաբերություն ունենալ միայն մեկի հետ։ Somebody else said, no, he should just pick one and just chase the others away. Tell them to go Շնորհակալ home. ասած մեկին պահի մնացածին թող։ And the third one said, well, maybe you could just say, okay, like Paul says, if you were a slave when you got saved, stay a slave unless you have an opportunity to get free, stay in the condition you were. Tell him, just continue living like this, but raise your children to know this is the last generation. This cannot continue. Եվ ինչ որ մեկնել ասած Պողոսի նման, հա, որ եթե երբ որ փրկված էր, եթե ծառայեր մնա, այն գաղափարով, որ դու միգուցե թողես բոլոր բանից, այսինքն պահես, բայց ասես քո երեխեքին, որ այս վերջի սերունդն է, որ սես բանել։ Thinking there's not an ideal option. Ոստի այնպես որ մտածում ենք լավ, իդեալական He chases all the others off. Եթե մեկին պահի մնացածին No other man would take them in African culture. Աֆրիկական մշակույթում այն ուրիշ մարդկանց չի վերցնի, կտրվեն մարմնավաճառության կամ մուրացկանության։ If he picks a favorite, Եթե ինչ որ սիրելի ընտրի, he's going to have to live with 3 other women that are mad at him. էլի կապի 3 ուրիշ կանանց հետ, ովքեր գժված կլինեն թե իրա, թե սիրած կնոջ վրա։ So, how does he do this? If he says this is the last generation, Եթե նա ասի որ լավ, սա վերջին because սերունդն է, he'll be telling his son to do differently than he's living every day in front of him, or his sons from different moms. այսինքն տարբեր կանանցից տարբեր երեխեք ունի ու իրենց ասում է ուրիշ ձև ապրեք, բայց ինքը օրինակ չի ծառայում։ He said, I have another question for you. Սրա մի ուրիշ հարց ունեմ ձեր համար։ How should we relate to demons, angels, and the spirits of our dead ancestors? Ինչպես վարվենք դևերի, հրեշտակների եւ մեր մահացած հարազատների հոգիների հետ։ And we're like, well, angels are good, demons are bad. Հրեշտակները լավն են, դևերը վատն են, բարձա չէ։ Dead ancestors, they're dead. Դա մահացած նախնիներն էլ մահացած են։ He said, not in the minds of Africans. Ասած ոչ աֆրիկացիների մտքում։ You think earth, heaven. Դուք մտածում եք երկիր, երկինք։ You don't think this middle category. Չեք մտածում այս մեջտեղում եղող կատեգորիայի մասին։ Africans think life on earth, life in heaven, Աֆրիկանցիները մտածում են կյանք And երկրի this վրա, middle կյանք level. երկնքում where there are demons, angels, and the spirits of your departed. եւ մեջտեղ այսպես մտնոլորտում, հա, մի չափում ասենք, որտեղ ապրում են դևերը, հրեշտակները եւ մահացածների հոգիները։ And your dead ancestors' spirits can still impact your life on earth today. Մահացած նախնիների հոգիները կարող են այսօր ազդել քո կյանքի վրա։ What do? Ինչ անես դրա հետ։ Do Armenians think kind of like Africans about dead ancestors? Այլ այդպես են մտածում մահացած նախնիները։ Like there is this belief that for 40 years the spirit of the dead is like in the air, it floats around. Okay. And then there's when we say toast, we're like let there's like I'm kind of it's not a very direct translation, but it's like let their spirits be in light, Right, something right. like that. I have a question. Give them attention. Հայրեն ասել է։ Ինքը տարբերանում, բայց կա որ բանը, ասենք մեր լասները ինչ որ հատուցեր չեն։ Ինչը։ Հին ուխտում կա, այնպես որ մեր լասները հատուցեր։ He's asking about the Old Testament if there was like a specific place Աղավաղված չէ, ինչ որ for that people to go to, ոնց որ մի քիչ բան չէ, for the spirits of the dead. իրանք էլ Աֆրիկայից այնպես խառն քերոնային միջով օրինակ համապետական Maybe that was the belief. Հրեաների մոտ նկատի ունես։ But Jews have similar opinions about dead people
until like New Testament came. Not as much, because Այդքան էլ չէ, I believe that the dead were consciously living in a place they called Sheol. որովհետև իրենք մտածում էին մահացած մարդիկ գիտակցորեն ապրում են Շեոլ կոչված But in վայրում, general, բայց that ընդհանրապես place of the dead divided into two sub places, երկու ենթատեղի էր բաժանվում Շեոլը, a place of blessing and a place of torment. օրհնության եւ տանջանքի վայր, But that doctrine was not fully developed in the Old Testament. բայց այդ Nuance վարդապետությունը of those. ամբողջությամբ չէր They կառուցված just knew զարգացած ինքն when you're dead, you're dead. Ենք So they didn't believe your spirit's still roaming around. Your spirit is somewhere else, Հավանդապքում այդ either գաղափարը չկար, blessing or torment. որ երբ դու մահանում ես, քո հոգին Ահա. ինչ որ միտեղ շրջում է, կամ But they օրհնության didn't վայրում է have կամ a lot of- տառապանքի։ A lot of different terms to refer to that place of the dead. Sheol was the generic one. And they Ամեն դեպքում տարբեր տերմիններ ունեին մահացածների տեղի they համար, could talk a bit Շեոլը about ընդհանրականներ, a place of blessing or a place of cursing, which gets confusing. օրինակ երբ որ խոսում ենք Շեոլի մասին, հա, արդյոք դա օրհնության թե անեցքի ներողություն տանջանքի տեղը մի քիչ կարող է շփոթեցնող լինել, But they did not believe it's clear from the Old Testament and from later Jewish writings, they didn't believe that the soul just ceased existing or that it stayed here on earth. 5 տարեկանից եւ մյուս գրվածներից ամեն դեպքում բարձ է որ հոգին ուղակի այնպես չէին մտածում որ հոգին դադարում է գոյություն ունենալ կամ ինչ որ միտեղ սավառնում է That third category is a very African Asian category. այս երրորդ կատեգորիան շատ աֆրիկական ասիական է So to give his people peace, որպես ժողովրդին խաղաղություն տա we teach people how to deal with temptation. մենք սովորեցնում ենք մարդկանց թե ինչպես լուծել We գայթակղության հարցերը will admit that there is spiritual warfare. ընդունել որ գոյություն ունի հոգևոր պայքար պատերազմ His people were like, I'm not going to the witch doctor anymore. այս ժողովուրդը մտածում են դե լավ այլ չեմ գնում I need a կախարդի Christian մոտ prayer that protects me from the demons. Հիմա էլ գոնե մի քրիստոնեական աղոթք լինի, որ դևերից պաշտպանի ինձ։ He could say, greater is he that is in you than he that is in the world. Եվ խոսքը ասում է, չէ՞ որ ավելի մեծ է այն մեկը ով ձեր մեջ է, քան աշխարհում լինողը։ But these people coming straight from the world with this mindset, Բայց մարդիկ աշխարհից են եկել այսպիսի մտածելակերպով։ we're going, that's great. Now give me a prayer that helps me have that lived out in my life. Ընտիր է, բայց հիմա մետ աղոթք դուր, որ կարողանամ կյանքս It's դասել։ just each new cultural interaction raises new questions. Ամեն նոր մշակութային շփումը նոր հարցեր է բարձրացնում։ In many places in the former Soviet Union, Շատ վայրերում to a lesser degree, սովետական something happened in the 1990s. նմանատիպ մի բան ավելի փոքր մասշտաբով տեղի էր ունենում 90-ականներին։ For the most part, for 70 years, Christians had been primarily from family groups. 70 տարվա ընթացքում My kids get քրիստոնյաները saved, their kids get saved. հիմնականում նույն ընտանիքից են եղել, հա, այսինքն ծնողները խոսքը փոխանցել են իրենց երեխեքին եւ այդպես շարունակ։ All the kids that grew up in church knew what questions you ask and what questions you don't ask. Այսինքն երեխեքը որ եկեղեցում են մեծացել գիտեն թե They knew ինչ what հարցեր you're արժի supposed to տալ, do in church, what you're not արժի supposed to do. տալ կամ ինչ անել եկեղեցում, ինչ չանել եկեղեցում։ And these new people came in, Նոր մարդիկ Straight երբ from որ the world. եկան աշխարհից, they were saved, իրենք փրկված էին, and they said, why can't we do that? իրենք ասցին ինչու այս բանը Or- չենք կարող անել, Why do we do that? կամ ինչու ենք անում այս Or բանը, what about this? կամ ինչ ասել այս բանի And մասին։ I had one pastor that said, Մի հովիվ ունեի որ ասաց։ the wise pastors answered their questions. Իմաստուն հովիվները պատասխանում են իրենց հարցերին։ The unwise pastors tried to get them to leave the church. Ոչ իմաստուն հովիվները այնպես են անում, որ իրենք եկեղեցուց դուրս գան։ And the wise pastors in their churches grew because of the new questions. Եվ այս հովիվները իրենք էլ աճեցին, որովհետև նոր հարցեր էր, So you- հարցերի էին You հանում։ have to deal with these new challenges that we have really help us to grow. And so when Christianity
needs a little bump to continue developing, God adds a little cross-cultural dynamic in. What he's Պիտի գործ ունենք այս ամեն բանի հետ, որովհետև երբ քրիստոնեությունը աճելու կարիք ունի, Աստված նոր մշակութային էլեմենտ է բերում, որն էլ որ ծառայում է որպես այդ բրդողու։ Now we're in this intercultural form of Christianity. Այժմ մենք գտնվում ենք քրիստոնեության միջմշակութային It's փուլում, often called because of that global Christianity. ինչը հաճախ դրա շնորհիվ անվանվում է գլոբալ Now we're քրիստոնեություն։ going to look at where Christians all around the world are located. Հիմա նայենք թե որտեղ են գտնվում քրիստոնյաները այսօր աշխարհում։ We're going to look at world religions, how they've changed over time. Տեսնենք թե ինչպես են աշխարհի կրոնները աճել, փոփոխվել հա ժամանակի We'll ընթացքում։ start from 1900 because one of the largest conferences and one of the first large worldwide conferences on missions and evangelism was held in 1910. Սկսենք 1900 թվականից, որովհետև ամենամեծ միսիոնարության եւ ավետարանության կոնֆերանսներից մեկը 1910 թվականն է տեղի And from that ունեցել։ time forward, evangelical groups have tended to keep more records and to look more at statistics. Դրանից հետո սկսել են ավետարանական խմբերը ավելի շատ պահել այս արդյունքները։ Before 1900, statistics really didn't play a big role in strategy and in 1900-ականների մեջ այս արդյունքները հարցումների այդքան էլ մեծ դեր չունեին։ when you look at the first category, that's Երբ նայում ենք Christianity. առաջի կատեգորիային, որը քրիստոնեությունն է, հա, խաչ տեսնում ենք։ The percentage of Christians worldwide has not changed a lot in the last 126 years. Քրիստոնյաների տոկոսը աշխարհում գրեթե չի փոխվել սարքի 100-ամյակում։ We could say, oh, that's so bad. Նրանք կարող են ասել ինչքան վատ է սա։ But that same percentage is a lot more people today Այդ նույն տոկոսը շատ ավելի մեծ թվով մարդիկ են than it այսօր։ was. Քան այն ժամանակ էր։ There are probably more real evangelical Christians living on the earth today than have ever lived at any one point in time. Շատ հավանական է, որ այսօր աշխարհում ապրում են ավելի շատ ավետարանական քրիստոնյաներ, քան երբևէ։ Now, there's a sad tendency in the second category. Երկրորդ կատեգորիայում տեսնում ենք մի տխուր տենդենց։ The percentage of those who believe in Allah and are Ալլահին Muslims, հավատացողների համ մուսուլմանների տոկոսը that percentage has grown աճել է։ to where there are more Christians worldwide than there are Muslims, but not as many as there used to be. Not as Աշխարհում շատ ավելի շատ են քրիստոնյաները, քան մուսուլմանները, դեռևս, բայց տոկոսային հարաբերությունը կրճատվում է։ Part of that is because from the middle of the 20th century on, Islam became associated with politics, with governments, and governments came to power in partnership with Islam. Սա նրա շնորհիվ է, որ 20-րդ դարի կեսերից իսլամը սկսեց ասոցացվել կառավարությունների հետ, ու մարդիկ գալիս էին իշխանության նաև իսլամի միջոցով։ And you really even have interesting dynamics in Africa because the Christians came up from the south and Islam came down from the north. Հետաքրքիր դինամիկա կա այսպես Աֆրիկայում։ And in the middle of Africa, there's a belt that to this day, Nigeria and in that area, where there are parts of Nigeria where the Christians got there first and parts of Muslims got there first. Տեսնում ենք, որ ուրեմն քրիստոնեությունը հիմնականում տարածում է հարավից, իսլամը տարածում է հյուսիսից, ու որոշ երկրներ, օրինակ Նիգերիայում, ովքեր առաջինն են եկել, այսինքն Նիգերիայի ինչ որ մի մասը կարող է լինել քրիստոնյա, մյուս մասը մուսուլմանական։ And those two are listed first because those are really the only two world religions today. Այս երկուսը առաջին են թվարկված, որովհետև միակ կրոններն են աշխարհում, that are religions that try to make other people into people in their religion.
Muslims try to make others either kill them or make them Muslims. Christians, we don't really want to kill them except sometimes, and we want to make other people Christians. They're both called missionary religions. Այս կրոնները կոչվում են միսիոնարական կրոններ, քանի որ աշխարհի երկու կրոններն են հա մեծագույն, որ փորձում են հետևորդներ բերել իրենց։ Hinduism, Buddhism, if you want to Hinduism, be with us, Buddhism. that's good. If you don't, that's okay. Եթե ուզում ես լինես մեզ հետ, լավ է, թե չէ լինում մորա։ Hinduism has held its own. Why is Hinduism done that well? Hinduism- Because Պահել է իր տոկոսը, ինչու։ you have a lot of babies being born in India. Լիքը երեխաներ են ծնվում Սիրիա- Հնդկաստանում, հինդուիզմի, There's just a lot of Հիմնականի people երկիրը։ in India. լիքը հնդիկներ կան, դրա Buddhism has gone down բուդդիզմի տոկոսը իջել է, because communism came up in Asia որովհետև կոմունիզմը, from the middle of the 20th ասեմ, century. կոմունիզմը տարածվել 20-րդ դարից։ Interesting, if you notice the atheists or the agnostics there, Նկատեք աթեիստ ագնոստիկ հաջորդ խումբը, they're on the decline as far as numbers. իրենք հետ են իջնում, իրենց թվերը նվազում են։ Mhm. It- There's like a sudden rise and then they drop. Yep. In the middle of the 20th century, coming out of the 1960s, you had a rise in atheism and agnosticism among the hippies and other groups in America and Western Europe. 20-րդ դարի 60-ականներին, հա, ասում ենք, թե ինչպես կտրուկ աճ գրանցվեց Ամերիկայում, կոնկրետ օրինակ հիպիների շնորհիվ եւ այլ խմբերի։ The other, in 1900, that would have been people that believed in the God of the river and the God of the trees, the animists. This is other. Yeah, that's the others. Այս վերջի խումբը, մյուսները, հա, դրանք են մարդիկ են, օրինակ, հավատում են գետերի, ծառերի աստվածներին այսպիսի բաներ։ Now, there is a new category growing in Western Europe and America. Կա նոր կատեգորիա, որ աճում է Արևմտյան Եվրոպայում եւ ԱՄՆ-ում։ So far, they're not agnostics and they're not atheists. Իրենք ագնոստիկ աթեիստ չեն։ They are people who are interested in spirituality without a relationship with a personal God. Մարդիկ են, ովքեր հետաքրքրված են հոգևորությամբ, բայց ոչ ինչ որ Աստծո հետ հարաբերություն ունենալու։ They see that the spiritual, the supernatural exists. Իրենք տեսնում են, որ գերբնականը They գոյություն want to ունի, be seen as spiritual people, ուզում են, որ մարդիկ իրենց but տեսնեն they որպես don't want to be հոգևոր, seen as religious. բայց չեն ուզում լինել կրոնավոր։ Spirituality without religion. Հոգևորություն, բայց առանց կրոն։ Now it's dangerous because those type of people can very easily get into the occult. Վտանգավոր է նրանով, որովհետև այսպիսի մարդիկ շատ Because the հեշտ occult կարող են says տեղափոխվել օկուլտիզմի։ you don't have to love a God or something. You just need to know the right formulas to control these Քանի mystical, որ supernatural. օկուլտը ասում է պարտադիր չի ինչ որ Աստծո հետևես, պիտի ճիշտ ֆորմուլաներն իմանաս, որպեսզի իշխանություն ունենաս գերբնական հոգևոր աշխարհում։ As far as world religions, the categories are listed here in Armenia. Christianity, or at least people that would claim to be Christians, I would assume would be the largest group in Armenia. Is that Երբ correct? նայում ենք Հայաստանին, ես կընտրեմ, որ քրիստոնյաները կամ ամեն դեպքում մարդիկ, ովքեր քրիստոնյա են համարում իրենց ամենավեծ խումբն է Հայաստանում։ From Syria, you guys only took the Christian Syrians, right? Սիրիայից քրիստոնյա սիրիացիներն են եկել։ You mean they came here? Immigrants, yeah, the refugees. So even Christian, like Arabic families, few, but they came here because they were Christian and And persecuted. Արաբ քրիստոնյա Եկան։ ընտանիքներ են այստեղ եկել։ can't get passports, but everything else, it was accessible. Now, I assume it's not very popular in Armenia right now to be Muslim. Չեմ կարծում, որ Հայաստանում այդպես պոպուլյար է լինել մուսուլման, Because այ մուսուլման։ Because of the Azerbaijanis. Ադրբեջանի պատճառը։
Popular thing is to be a charismatic. Okay, okay. Ասա այս նայնի You're gonna put that in the other category. Դա կատեգորիա պետք է գալիս մոտ։ դոկտին ասա ես մտածում եմ ես քրիստոնեությունը մուսուլման իմավոր կա այս 2000 միջև I was thinking that ոնց այս մուսուլմանները 12-ից աճել են մինչև 30 mhm. ասա այս նույնը կարծում եմ աշխարհում այս խարիզմատների աճին էլի որ sense տանել են իրանք ներերք են հապրում I feel like I'm looking at Muslims through this time and they grew from 12 to 29. Seems like charismatic groups have the same kind of rapid expansion. որ իմանալ իրականում անկեղծ նոր մտածում է ինչ տարբերություն խարիզմատիկ մուսուլմանների միջև Because I was thinking, ես չարում եմ what's the difference between charismatics and Muslims? I don't know if they ask me, do you want to be charismatic or Muslims? I don't have a decision You better preference. be charismatic. Because they at least believe that Jesus is the Son of God. Գոնե հավատում եմ որ Հիսուսը Աստծո որդին է։ Islam believes in one God. Իսլամը հավատում է մի There's Աստծո։ only three religions in the world believe in one God. Երեք կրոնք աշխարհում որ Christianity, Islam, and որ Judaism. հավատում են մի Աստվածության, դա քրիստոնեությունն է, հուդայիզմը եւ իսլամը։ But Allah is a very harsh God. He Allah is is an unpredictable God. Օպիտ եւ անկանխատեսելի Աստված է։ One lady from Dagestan, Դագստանից մի կին, ում կինս she հանդիպեց, was witnessing to her, and she sold dried fruit. չիր ծախում։ And she was gone one winter, and then she reappeared. My wife was talking with her. Մի ծմեր չկար, հետո հետ կինս ասես խոսում I էր said, հետ, "Where have you been? What happened?" ու հարցրեց նրան թե որտեղ է, ինչ է She said, տեղացել։ when I was coming back from Dagestan, Երբ հետ էի գալի Դագստանից, there was ice on the road, and we had an accident, and the car started rolling. սառոց էր ճամփեքին, պես մեքենան կորցրեցինք բանը կառավարումը, But she said, at that moment, I remembered you. ասում եմ այդ բանը հիշեցի քեզ։ And I thought I could pray to Allah, Մտածեցի կարող եմ Ալլահին աղոթել, but he wouldn't probably care if I die or not. բայց Ալլահի պետքը չի երևի կմահանամ թե So չէ։ I decided to take a chance on your Christian God. Մտածեցի լավ, մի հատ քրիստոնեական Because he told me Աստծո։ he's loving and he cares about people. Որտեղ դա ասցիր, որ նա սիրող է ու հոգատանում մարդկանց։ So I said, God of glory, wherever you are, please save me. Ասի լորի Աստված, որտեղ որ ես, խնդրում եմ օգնի փրկիր ինձ։ And the car stopped and I was unhurt. Դադարեց պատտվելուց մեքենան, But even մեզ sure, վնաս չա։ Christian God is love. Բայց նույնիսկ ինքը Allah is հասկանում է, control and spirit. And you never know what will happen քրիստոնեական Աստված սեր է, after you die. Ալլահը կոնտրոլ, օպիտություն եւ երբեք չգիտես թե քո հետ ինչ է լինելու, երբ մահանաս։ So there are the Pentecostal charismatic type of evangelical Christianity is the fastest growing type worldwide. Charismatic տեսակը քրիստոնեության ամենաարագ աճողն է։ If you look on the next slide, you can see Հաջորդ սլայդում կարող տեսնել 1900, most of the Christians in the world were in Europe. Even in America. 1900-ականներում հա քրիստոնեերի մեծամասնությունը Եվրոպայում է, նույնիսկ Ամերիկայում չէ։ When we come to 1970, Երբ հասնում ենք a 1970-ին, lot of Christians, evangelical Christians in Europe. But at the time, բայց ժամանակի ընթացքում the number in America went up, kind of went down. The number in Europe has increasingly decreased. դասում ենք թե ինչպես է Եվրոպայում այս քանակը պակասում։ And as you start to see already in 2000, more than half of all Christians were living south of the equator. Եվ տեսնում ենք թե ինչպես արդեն 2000 թվականին քրիստոնյաների 50%-ից ավելին հասարակացից ներքև է ապրում։ And what has happened is Christianity became very liberal in Europe. Ինչու որովհետև քրիստոնեությունը շատ լիբերալ է դառնում Եվրոպայում, Ամերիկայում։ Liberal Christianity does not attract people. Լիբերալ քրիստոնեությունը մարդկանց չի գրավում։ Historically, liberal Christian churches begin to die. Պատմականորեն լիբերալ քրիստոնեական եկեղեցիները մահանում են եւ ի վերջո անհետանում։ Our mission did a video about Christianity in Europe one time. Մեր միսիան մի վիդեո էր արել,
քրիստոնեության մասին Եվրոպայում, and it was called Beyond the Monuments or Beyond the Landscape. այն կոչվում էր լանդշաֆտից կամ մոնումենտներից այն կողմ։ And what it said was there are a huge amount of beautiful church buildings in Western Europe Խոսում էր այն մասին, որ մեծ քանակությամբ գեղեցիկ եկեղեցական շենքեր that are կան, now just museums Արևմտյան or Եվրոպա, cultural centers, որոնք հիմա no ուղղակի worship services there. մշակութային կենտրոններ են կամ պատմական արժեք, Maybe բայց what? ոչ երկրպագության տեղեր, որտեղ իրենք լիբերալ են դառնում, հետո մահանում։ The South has grown despite some of the charismatic tendencies Չնայած որոշ խարիզմատիկ տենդենսների, because that's where the missionaries proclaimed a pure Bible-centered gospel. որովհետև այնտեղ են միսիոներները հռչակում աստվածաշնչակենտրոն Beginning almost ավետարան, 200 years ago. սկսելով մոտ 200 տարի առաջ։ My friend who's the Anglican, evangelical Anglican from Africa, Իմ ընկերը, ով ավետարանական անգլիկան էր Աֆրիկայից, he said it's an interesting time. ասաց որ հետաքրքիր ժամանակ է հիմա։ There are more Anglican churches in Africa than there are in Great Britain. Ասացին ավելի շատ անգլիկան եկեղեցիներ կան Աֆրիկայում, քան Մեծ Բրիտանիայում։ And we have more money than they have that. Մենք ունենք ավելի շատ փող, քան իրենք ունեն։ So, and we're still conservative. Եվ մենք դեռևս կոնսերվատիվ ենք։ And Anglican churches in America are asking to be a part of our denominations. Ամերիկայի անգլիկան եկեղեցիները ուզում են մեր And հարանվանության we've started inviting the liberal Anglicans from Great Britain to come to Africa to our conferences to evangelize them. Եվ լիբերալ անգլիկաններին Անգլիայից, հա Մեծ Բրիտանիայից կանչում ենք մեր մոտ, որ ավետարանենք իրենց, ինչը հետաքրքիր է։ It is very different also in that the gospel is growing in the South Տարբեր է նրանով, որ ավետարանը աճում է հարավում, where the birth rate is high. որտեղ ծնելիությունը նույնպես շատ է։ South of the equator, Հասարակացից ներքև families have more kids, մարդիկ ունեն ավելի շատ երեխաներ, but people die earlier. բայց ավելի շուտ են մահանում։ So in a sense, Christians feel more motivated to share the gospel Մարդիկ ավելի մոտիվացված են զգում because they don't know how long ավետարանը, they'll live. որտեղ չգիտեն թե քանի տարի կապրեն։ You know, you step on a nail in Africa in the wrong village, you die before you get to a doctor. Աֆրիկայում յուղում հայ եթե մեղքի վրա կանգնես, կարող է մահանաս, որովհետև չգիտես թե որտեղ կարաս։ And they want to get to these people before that has happened. Եվ ուզում են իհարկե կիսվել ավետարանով այդպես մարդկանց հետ, So it is definitely a changing world. Աշխարհը փոխվում է։ Percentage of global Christianity, Գլոբալ քրիստոնեության տոկոսը տեսնում ենք հաջորդ սլայդում, 9% of all American, almost 10, would claim to be Christians. Good. No, evangelical Christians. That's just Christians in church. Yeah. Ամերիկացիների 9%-ը պնդում է, որ քրիստոնյա Brazil, են։ Mexico. I know that Brazilian and Mexican. But Russia, that claims to be Christians as an Orthodox. Ռուսաստանը, հա, որ ենթադրյալ օրթոդոքս եկեղեցի ունի։ Now I want you to look in this middle column. This is the Yeah. average age. Տեսնենք մյուս մեջտեղի սյունակում, թե որն է տարիքը South of the Saharan desert, Սահարայի անապատից ավելի հարավ, the average age of Christians is 18 or 19. Քրիստոնյաների միջին տարիքը 19 տարեկան։ Can you imagine coming to church here and everybody is under 20 years old? Պատկերացրեք եկեղեցի եք գնում, որտեղ բոլորը 20-ից ներքև են այդքան երիտասարդ։ Another reason why charismatics and Pentecostals are very attractive, it's young people. Ահա թե ինչու է մյուս պատճառը թե ինչու են Latin հարստությունները, America, պենտեկոստալները they're a little այդքան older. Լատինական Ամերիկայում ավելի տաղրեց են։ But look at the last two, North America and Europe. Ուշադիր եղեք Եվրոպան եւ Ամերիկան։ The Հարավ average, հյուսիսային the Ամերիկա։ average Christian in the US and in Europe is twice as old as the average Christian in Africa. Նահանգներում եւ Եվրոպայում միջին վիճակագրական քրիստոնյայի տարիքը 2 անգամ մեծ է ուրեմն աֆրիկացուց։
Then you see several countries that have a very, very low percentage of Christians. That's Afghanistan, funny. Somalia, Yemen. Մի քանի երկրներով շատ ցածր տոկոս ունեն, քրիստոնյաները Եմեն, Աֆղանստան, Սոմալի։ Here you see, we could say, well, Christians are only growing where people have a lot of kids. Նրանք ասելու քրիստոնեությունը աճում է այնտեղ, որտեղ մարդիկ շատ երեխաներ են ունենում։ In like, for instance, in Armenia today, Օրինակ Հայաստանում every woman needs to have 2.5 kids. I don't know how you have a half kid, but you have to have 2.5 kids. երկուսուկես երեխա ենթադրենք պիտի ունենա, For the ես population չգիտեմ of ոնց Armenia է not to ամոնում, decrease. հա այսպես է, այսքան երեխա պիտի ունենան, օրինակ որ Հայաստանի բնակչությունը չնվազի։ Most European countries where it has to be a birth rate of 2.5 to not decrease, their birth rate is 1. They have 1 child. Եվրոպական շատ երկրներում, որտեղ 2.5 պիտի լինի իրենց ծնելիությունը, որպեսզի չնվազեն, այնտեղ 2.5-ի փոխարեն 1 է։ Now, if you look in Middle East, Northern Africa, those are the Arab countries. Tenենք մեր ձոր Արևելք, Հյուսիսային Աֆրիկա, The population is growing, ժողովուրդն աճում են, but the number of Christians is not growing as fast as the population. բայց քրիստոնյաների ուրեմն թիվը չի աճում այնքան շատ, ինչքանով որ աճում է South ընդհանուր Africa, ժողովրդի թիվը։ the population is rapidly growing, Հարավային Աֆրիկայում and Christian numbers rapidly growing. բնակչությունը աճում է In Asia, շատ կտրուկ, ինչպես նաև քրիստոնյաների the population is not growing so quick, Այսինքն ոչ but այնքան there արագ է is a large բնակչությունը, growth in Christians. բայց բավականին մեծ աճ կա քրիստոնյաների մեջ։ And in Europe, the population is shrinking, and the Եվրոպայում number of Christians is shrinking even faster. Եվրոպայի բնակչությունը նվազում է, ինչպես նաև նվազում է քրիստոնյաների թիվը ավելի արագ։ America has seen a growth in population and has seen a slight growth. Ամերիկան ունեցել է թեթևակի աճ քրիստոնյաների մեջ։ Final statistic overall, Վերջնական ստատիստիկան երբ ունենում ենք, Christians are just holding their own. They're standing at that քրիստոնյաները certain ուղղակի percentage. պահում են իրենց բանը, որ իրենք պահում են ուղղակի իրենց թիվը։ So we're replacing ourselves. Այսինքն And we're մենք staying up փոխում with ենք, population growth. կարողանում ենք, հա, այսպես հավասար մնալ ընդհանուր բնակչության աճի հետ։ Number of people is growing, but the percentage of Christians worldwide is pretty much the same. Ժողովրդը մարդիկ աճում են, բնակչությունը երկրի ու քրիստոնյաների տոկոսը շարունակում է նույնը մնալ։ So logically, more and more Christians, Տրամաբանորեն ինչքան ավելի շատ քրիստոնյաներ, but the gap between number of Christians and number of lost people is getting wider and wider. բայց քրիստոնյաների ու ուրեմն կորած մարդկանց միջև այդ թիվը շարունակում է ավելի շատ։ One of the saddest things is that worldwide, One of the as they've banieriți surveyed in mega various înainte. places, ինչպես որ արել են վիճակագրություն only տարբեր 1 տեղերում, out of 5 people worldwide would say, I know a real Christian. 5 հոգուց մեկը կարող է ասել ամբողջ աշխարհում ես գիտեմ իրական քրիստոնյա։ Some would say, I know a Christian, Ինչ որ claims to be կարող a են Christian, ասել, but I don't know. ես գիտեմ մեկի, որ պնդում է որ նա քրիստոնյա, բայց չգիտեմ իրական քրիստոնյա։ You see the differences here. Տեսնում եք տարբերությունները։ Europe used to be 25% of the world population. Now it's much less. Եվրոպան երկրի America, բնակչության less of 25%-ներ։ world population of Christians, but Africa is growing and Asia is growing. Տեսնում եք թե ինչպես է աճում Աֆրիկան եւ Ասիան։ Now, when we start to talk about missionaries being sent out, remember I said this is the period Երբ it used խոսում to ենք be missionaries from the West go to the rest. միսիոներների մասին, չէ, հիշում եք որ ասացի կարմիր դարաշրջան, ժամանակաշրջան, երբ արևմուտքից դեպի ամբողջ աշխարհ էին գնում միսիոներները։ Now we have people from all different parts of the world that are sending missionaries to other places. Հիմա տեսնում ենք երկրի տարբեր տեղերից թե ինչպես են միսիոներներ ուղարկվում տարբեր տեղեր։ Africa is still receiving more missionaries than it's sending. Աֆրիկան դեռևս ստանում է ավելի շատ միսիոներներ, քան ուղարկում է, But look at Asia. բայց նայեք Ասիային։ Asia is sending more missionaries than it's receiving.
Ասիան ուղարկում է շատ ավելի միսիոներներ, քան այն ստանում է։ Now, Europe has sent a whole lot of people out, Եվրոպան բազմաթիվ միսիոներներ է ուղարկել, but it's sending less out. այն ուղարկում է ավելի քիչ։ But interestingly enough, there are missionaries from all over the world that are starting to come to Asia, starting to come to Europe. Բայց հետաքրքիրն այն է, որ ամբողջ աշխարհից լիքը մարդիկ կան, ովքեր գալիս And են brother, Եվրոպա։ you will be one of those. Դու դրանց մեկն ես լինելու։ North America, we don't get a lot of missionaries. Հյուսիսային Ամերիկայում send այդքան out quite a շատ few. չեն գալիս միսիոներներ, բայց ուղարկում ենք բավական շատ։ America still sends out a lot of people. Ամերիկան դեռևս ուղարկում է մեծ We քանակությամբ don't receive մարդկանց, a lot. եւ այդքան շատ մարդկանց չենք ստանում։ But as you see, Բայց ինչպես տեսնում եք, ավելի եւ ավելի there are people that used to only receive missionaries մարդիկ կան that are now sent. ներողություն տեղեր կան, ովքեր միայն ընդունում են միսիոների եւ հիմա իրենք են ուղարկում։ As a missionary was getting ready to leave to retire Որպես in Africa, he had been a missionary in Africa, was getting ready to retire. okay, ինչ որ մի միսիոներ ով Աֆրիկայում էր, հա, գործունեություն ծավալում եւ պիտի արդեն թոշակի անցներ։ And one of the brothers in the church stopped him. Եղբայրից մեկը ուրեմն կանգնեցրեց իրեն։ And he said, "Thank you for all you've done, Եվ ասաց շնորհակալություն այն ամենի համար, ինչ որ արել ես, but you know you forgot to do one thing. բայց դու գիտես, որ մի բան դեռ մոռացել ես։ You taught us to receive missionaries, Դու սովորեցրել ես մեզ ընդունել միսիոներներ, but you never taught us to be missionaries." բայց երբեք չես սովորեցրել ինչպես լինենք միսիոներ։ And so, in the beginning, in the colonial period, Գաղութացման շրջանում missionaries had to really work on some things because միսիոներները պիտի ինչ որ բաների վրա the աշխատային, colonial powers were the civilized people, they were the developed people. որովհետև կոլոնիալ հայ գաղութացնող տերությունները իրենք էին հզորը, And some of the missionaries brought that idea with them. ու որոշ միսիոներներ այդ գաղափարը բերում էին իրենց հետ։ And especially in places where those missionaries had a different skin color. Մանավանդ այն տեղերում, որտեղ միսիոներները ունեին ուրիշ մաշկի գույն, I had a friend who served in Latvia, but served many years in Africa before that. մի ընկեր ունեմ, որ Լատվիայում է ծառայում, բայց դրանց առաջ շատ տարիներ ծառայել է Աֆրիկայում, And that was in the 2000s. 2000-ականներին էր։ And he said, in Africa, I was considered smart because I was white. Ասում էր, որ Աֆրիկայում ինձ համարում էին խելացի, որովհետև ես սպիտակ եմ։ I moved to Latvia and I was considered dumb because I'm not Latvian. Եվ եկա Լատվիա ու հիմա ինձ հիմար եմ համարում, որովհետև լատվիացի չեմ։ And so there was this period of time where they were preaching the gospel in local languages, they were rescuing local cultures. Մի ժամանակ կար, որ տեղի իրենք քարոզում էին տեղի լեզուներով, հայ փրկում But the տեղի missionaries were ժողովրդի, still controlling local pastors. բայց միսիոներները դեռևս կառավարում էին So I would տեղական I'd հովիվ։ be the bishop over the regional bishop over David and Hike. Օրինակ, Hovna. պատկերացրեք ես կլինեմ այստեղի տարածաշրջանային եպիսկոպոսը Դավիթի Հայկի Հովնանի վրա։ Finally, they went, wait a second, we don't have that structure in the scriptures. Բայց հետո We're all հասկացան, որ equal before God. մի րոպե մենք չունենք այսպիսի կարգավիճակ Սուրբ Գրքում, համենք բոլորս հավասար ենք Աստծո առաջ։ Make some differences, some changes. Իսկ դեցին որոշակի փոփոխություններ բերել դրան։ Got good news for you. The overall Love, number of love, religious love. people in the world is growing. Հավատացող մարդկանց, հա, կոնկրետ քրիստոնեության չէ, բայց ընդհանուր Not just growing a little, աճում են աշխարհում։ but the percentage of religious people is growing 2.5 times faster than the number of non-religious people. Կրոն ունեցող մարդկանց թիվը 2.5 անգամ ավելի է աճում, քան անհավատներինը։ There are fewer atheists in the world today than there were in 1970. Ավելի քիչ աթեիստ կա այսօր աշխարհում, քան 1970 թվականին։ Being religious or being spiritual is becoming more popular. Ինքն հոգևոր լինելը կամ կրոն ունենալը ավելի պոպուլյար է։ Becoming atheistic is less popular. Աթեիստ լինելը այդքան էլ չէ։ Christianity is growing Քրիստոնեությունը and աճում է remains the largest religion. եւ մնում է ամենամեծ կրոնում, And by 2050, there may be over 3 billion Christians worldwide. եւ 2050 թվականին Those are happy քրիստոնեների things, right? կլինի 3.5 There's good միլիարդ, things happening. 3.3 միլիարդ։ Լավ բաներ են տեղում։
And while the number of people who've never heard anyone share continues to grow, heard the gospel continues to grow, Չնայած որ մարդկանց թիվը, ովքեր երբեք չեն լսել Հիսուսի մասին աճում է, fewer and fewer people in the world have never heard the gospel. ավելի եւ ավելի քիչ մարդիկ կան, ովքեր That's a երբեք good չեն thing. լսել ավետարանը, ինչը լավ բան է։ Now, it may not be because they know a Christian personally, Կարող է չլինի նրա միջոցով իրենք but անպայման the few քրիստոնեայի Christians that գիտեն, are sharing a lot. բայց այն քրիստոնյաները, ովքեր կիսվում են բարի լուրով, դա լավ են անում, ու շատ են անում։ Another good thing, more and more people can read and write. Եվս մեկ բան, աճող թվով մարդիկ գիտեն գրել ու կարդալ։ I think right now the internet may have the same, many people who are connected with the internet may have the same goal that Coca-Cola used to have. Շատ մարդիկ, ովքեր հիմա ինտերնետ ունեն են նույն նպատակը, ինչ Coca-Cola-ն ուներ մի ժամանակ։ Coca-Cola's goal several years ago is they wanted Coca-Cola to be sold in places in the world where there was not normal water. Coca-Cola-ի նպատակը հետևյալն էր, որ այն ծախվեր այնպիսի երկրներում, որտեղ նույնիսկ նորմալ խմելու ջուր չկար։ No clean rivers, no good wells, Ոչ մաքուր գետեր կամ ջրամբարներ, but you can buy Coca-Cola. բայց կարող ես գնել Coca-Cola։ It's amazing to me parts of the world that have access to the internet. Հրաշալի է իմ համար այն երկրի այն երկրների այն մասը, որտեղ ինտերնետ ունեն մարդիկ։ There are people that have solar batteries and computers and get on the internet where there's no electricity. Մարդիկ կան, ովքեր ունեն արևային կայաններ եւ solar batteries and what was the other And thing? they have computers and they get on Համակարգիչներ ու դրա միջոցով միանում են ինտերնետի, because it's a part of modern life. որովհետեւ մեր օրյա կյանքի մի մաս է դա։ Those who can read and those who do read Ովքեր կարդալ Sometimes գիտեն are եւ different. կարդում են, երբեմն տարբեր են։ and what do they like to read? What will they read? What will these people read? Այն ինչ նրանք կարդան, Over 80, almost 85% of the world's population today can read and write. այսօրվա դրությամբ ավելի քան 80% մարդկության գիտի կարդալ գրել։ And you can say pretty much in all the major languages of the world, there is at least the New Testament and probably multiple translations of both the New Testament and Old Testament. Աշխարհի լեզուների մեծամասնությամբ կա թարգմանված նոր կտակարանը գոնե եւ շատերով մի քանի թարգմանություն կա։ But we face a new challenge. Բայց այստեղ գալիս է մի նոր challenge։ Young Armenians, can they read? Երիտասարդ հայերը կարող են կարդալ։ Do they read books? Կարդում են գրքեր արդյոք։ No. They read posts, they read blogs, they Բլոգ read են internet կարդում, sites. ինտերնետով տարբեր կայքեր եւ այլն։ Ինչ։ They fix their beards. Yeah. They read the YouTube and they read the instructions on how to trim their beard. It's a YouTube bent shorter than I'm But it- most of this. One of the challenges is people don't like to read long things. Մարդկանց դուր չի գալիս երկար բաներ կարդալ։ So if you're going to do a Bible study Եթե դու անում ես Աստվածաշնչի սերտողություն, and you plan to have Bibles there that they can open up and read, եւ ուզում ես ընտրել լինեն Աստվածաշնչեր, որ կարող են բացել ու կարդալ մարդիկ, and you say at the end of one meeting, next week we will read this text together. ու ասում ես օրինակ հաջորդ շաբաթ այսինչ տեքստը կկարդենք իրար հետ։ How many of those people will read that text ahead of time? Քանի հոգի կլինի, որ կկարդա այդ տեքստը նախորդ։ Mm-hmm. So That's it. So Like 2 out of 6. yeah, and one of my friends to try to help with that at all, he started sending Bible verse SMSs, сообщения to people on their telephone numbers every day. Դա որպես դա այդպես չլինի, գերնից մեկը SMS-ներ էր ուղարկում, Աստվածաշնչյան հատվածներ, համարներ էր ուղարկում ժողովրդին։ It was a verse and a little short one sentence application,
օրինակ ինչ մի համար մի նախադասությամբ կիրառում And for some of his church members, he found that was the best form of discipleship he'd ever tried. եւ նա շուտով հասկացավ, որ դա լավագույն տեսակի աշակերտությունն է, որ ինքը կարող է անում։ We have to be flexible in our approaches. Ճկուն պիտի լինենք մեր մոտեցումների մեջ։ And now, since Hostrov is falling asleep, we're going to be Never. flexible and take a break for 10 minutes and maybe get some coffee or go outside and get some air. I understand, but I got a nap and I'm still sleeping. Նորմալ է որ քնած տանում։ Okay, Asta 10 minutes, asta we'll be back. poate să